երբ որ Նիկոլ Փաշինյանը Ալիևի հետ բարի դրացիական, եղբայրական ձեռք սեղմումներով եւ ժպիտներով փոխանակվում է, այ այդ պահին մեր հայրենակիցները ոնց իրանց հարց չեն տալիս, եթե Նիկոլը Ալիևի հետ նման եղբայրական հարաբերությունների մեջ է եւ Հայաստանի Հանրապետության ղեկավարն է, ինչպես չի բարձրաձայնում Ռուբեն Վարդանյանի, Բակո Սահակյանի, Արկադի Ղուկասյանի, Դավիթ Բաբայանի, Դավիթ Իշխանյանի, մնացած ռազմաքաղաքական ղեկավարների ցմահ դատապարտումը Բաքվում։ Ասենք ոնց կլինի, ես հայ լինելով գնամ Էրդողանի ու Ալիևի ձեռքը սեղմեմ, բայց մենք ունենանք խնդիր։ Դա ինչ խաղաղության մասին կարա խոսի, դա կարա խոսի մենակ Նիկոլի թուրքական առաջնորդ լինելու մասին, որտեղ եվրոպական, ամերիկյան ԶԼՄ-ները հենց այդ նույն կոնտեքստով հրապարակել էին թուրք առաջնորդները տարած։